Ողջույն, ես Մկրտիչ Իսրայելյանն եմ։ Հայաստանի երկրորդ քաղաքում Գյումրիում մարտի 30-ին նախատեսված ավականու ընտրություններին մասնակցում է 9 քաղաքական ուժ։ Ընտրապայքարը մոտենում է ավարտին եւ որքան մոտենում է ընտրությունների օրը, այնքան ավելի է թեժանում պայքարը։ Ավելին, որոշ քաղաքական ուժեր նույնիսկ սկսել են հատել կարմիր գծերը, բարոյականության կարմիր գծերը։ Գյումրու քաղաքապետի ընտրությունը ինչ-որ առումով նաեւ 2026 թվականի ազգային ժողովի ընտրության նախերգանքն է։ Այստեղ ընտրապայքարի մեջ մտած քաղաքական ուժերի մեծ մասը ինչ-որ առումով փոխկապակցված են նախկին նախագահներ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ։ Սակայն Գյումրիում ընտրապայքարը վաղուց դուրս է եկել ներքաղաքական շրջանակից, եւ քաղաքական ուժերը փորձում են համայնքային ընտրությանը տալ քաղաքական ավելի գլոբալ նշանակություն։ Պատճառը թերևս մեկն է, նախկին իշխանությունների հետ փոխկապակցված ուժերը չեն թաքցնում, որ իրենց նպատակը ոչ թե համայնքային խնդիրների լուծումն է եւ արդյունավետ կառավարումը, այլ կենտրոնական իշխանության փոփոխությունը։ Այլ կերպ ասած, փորձ է արվում Գյումրիով վերցնել Երևանը։ Իդեպ դա ամենաակնհայտ ցույց են տալիս Սերժ Սարգսյանի փեսայի ընկերը Ռոբերտ Քոչարյանի Արբանյակ կուսակցության հովանավորչությունը վայելող տեխնացում եւ Գյումրու նախկին օդիոս քաղաքապետը։ Իդեպ վերջինը ավելի հեռուն է գնացել եւ հայտարարել է, որ սա, այսպես ասած, գեներալնի ռեպետիցիան է Բերլինի գրավման։ Սա գեներալնի ռեպետիցիան է Բերլինի գրավման։ Եղավ? Վերջացավ։ Единая Россия, партия, которую я представляю, и мы поддерживаем и желаем победы кандидату от блока «Мать Армения» Карену Симоняну. Ողբերգությունը կայանում է նրանում, որ այդ ուժերը Գյումրիում փորձում են սրբազան երկու օպերացիան իրականացնել, բայց արդեն ոչ թե հանուն Գյումրու, այլ հանուն այլ երկրի շահերի, եւ պատահական չէ, որ տեխնացուներից մեկը որպես իրենց երկրպագու մարդ է բերում Ռուսաստանից Հայաստանի դեմ, իսկ տեխնացուներից մեկն էլ խոսում է Բերլինի գրավման եւ Շուշին ու Արցախը հետ բերելու մասին։ Այլ կերպ ասած, հերթական անգամ փորձ է արվում ռազմահայրենասիրական պոպուլիզմով հասարակությանը մոլորեցնել եւ երկիրը մտցնել նորից քաոսի մեջ։ Ձեռագիրը նույնն է, որոշ քաղաքական ուժեր Գյումրու ընտրապայքարը օգտագործում են հասարակությանը սևերի եւ սպիտակների բաժանելու, ատելության եւ թշնամանքի խոսք տարածելու համար։ Փաշինյանականները հրճում են, ասում են, որ գյումրեցին մեր կողքին է, հիմա իրենց կողքին է, թե այն անձանց, ովքեր իրականությունը ցույց են տալիս մարդկանց, թե ձեր օրինակ։ Իրենց կողքին ադրբեջանցիներն ու թուրքերն են։ Գյումրին հերթական անգամ դառնում է փորձաքար։ Այսօր Գյումրու փրկության եւ զարգացման համար խոսում են մարդիկ, որոնք տասնամյակներով լինելով իշխանության ավելի են խորացրել Գյումրիում ճգնաժամը, նպաստել են արտագաղթին եւ սոցիալական իրավիճակի վատթարացմանը։ Ես Մկրտիչ Իսրայելյանն եմ, կհանդիպենք առայժմ։